Pasiv amisnerin, activ arreftur. Tare scăzbiți mince marti tasă nerearial, Hayastanum hașvarca în pasta tăhterov e fedemenerov, ira canațfele, ier cu trilion, hariur iotana sunerec, miliard treami arreftur. Gortar knericana ca hasele grete, hariur xan mec milioni. Ier cu azar xanerechin în jamana ca hatvați hamemat, gumari țaval, navelațele tasne iotamboc șor tocosov. Gortar knericana ca tasne șor samboc cercu. Gortar knericana ca can ace, michi ceavedi, chice can de dans, genain ace. Să նշանակում է մեկ հետաքրքիր երևույթ, որ մեկ գործարքի միջին դրամային արժեքը նաև աճ է գրանցել։ Այսինքն, եթե հաշվի առնենք նաև, որ ունեցել ենք որոշակի քանակությամբ գենանկում, ապա մեկ գործարքի գենային աճը փաստում է այն մասին, որ աճել է բնակչության գնողունակությունը։ Առևտուրը վերջին տարիներին դարձել է տնտեսության գլխավոր շարժիչ ուժերից մեկը, էականորեն նպաստելով ՀՆԱ-ի աճին, արձանագրում են մասնագետները։ ՀՆԱ-ի մեջ առևտրի տեսակարգը շիրը 12.7% է, այն դեպքում, երբ օրինակ մշակող արտադրությունը 11% է, կամ առևտրի մասնաբաժինը մեր ավելացված արժեքում այնքան է, որքան օրինակ ուրեմն ՏՏ ոլորտը ֆինանսական գործնեության ոլորտները միասին վերցրած։ Ընդ որում առևտրի ոլորտում աճը մի քանի անգամ ավելի բարձր է եղել, քան ընդհանուր տնտեսության աճը։ Առևտուրը նաև զբաղվածության տեսանկյունից է կարևոր ոլորտ, ընդգծում է Արմեն Քթոյանը։ Հավելում, այն աշխատատեղերի 17.2%-ն է ապահովում։ Առևտուրում զբաղված է մոտ 125,000 մարդ և առևտրի ոլորտում վարի համատությամբ աշխատավարձի աճը երկնիշ է եղել, մոտ 17%-ի կարգի։ Միջին աշխատավարձը մոտ 200,000 դրամ է եղել, որը որ մի շարք այլ ոլորտների համատությամբ բավականին ցածր է, բայց էլի աճի հաշվին ու նաև զբաղվածության մեծ մասշտաբների հաշվին, այո, առևտուրը շատ կարևոր սոցիալական, նաև տնտեսական դերակատարում ունի։ Մասնագետները կարևորում են նաև վարչարարության դերը, քանի որ դա ևս ազդում է գործարքների քանակի և գումարի ավելացման վրա։ Ոլորտի կարևորության մասին ևս մեկ դիտարկում է անում Վիլեն Խաչատրյանը։ Դա որոշակի առումով շրջանառության, շրջապտույտի արագություն հաղորդող և եթե գնաճի հաշվին տեղի չի ունենում, այլ քանակական ցուցանիշների իրական աճի հաշվին է տեղի ունենում, ապա դա արժեք ստեղծող է։ Հաշվի առնելով, որ վերջին տարիներին առևտրի ծավալների բարձր աճը արձանագրվում, տնտեսագետները հավանական են համարում տարվա համար այս դինամիկայի պահպանումը։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։